Բարև ձեզ։ Մենք միշտ սովոր ենք հանդիպել, երբ ես ունեմ ինչ-որ մի դերակցություն փոխանցել ձեզ վրասերանտեսի մասին, ցանցի, նորարարություն, զարայություններ, բայց այսօր արիտը ուրիշ է։ Մենք այս տարի նշում ենք Հովհաննես Թումանյանի և Կոմիտասի հայոց մեծերի այս երկուսի 50-ամյակը, և թիմը ինձ ասեց պետք է, ինչպես տեսնում եք, սիրուն պատկեր Հովհաննես Թումանյանի կամ Կոմիտասի պատկերով վերնաշավի կհատնվեմ, և իհարկե ես ընտրեցի Հովհաննես Թումանյանը, և այս նախաձեռնությունը քիչ այլ է, այս նախաձեռնությամբ Վիվասել ՆՏՍ-ը ու ես ուզում եմ, այսպես ասած, ինչ-որ մի սիմվոլիկ արշավ սկսել, մարտահրավեր նետել ուրիշին, որ իրենք շարունակեն, ինչ-որ ես հիմա մի քիչ անց ուզում եմ անել, բայց ուզում եմ հիշեցնել այս մեր հանճարեղ հայ մեծերին, Թումանյանին և Կոմիտասին մասեն Սևակը ինչ ասեց իր ան լրելի զանգակատան մեջ, երբ ասեց 1869 տվին հայոց այգիները ինչ պտուղ տվին։ Եվ այս առումով թույլ տվեք մի կարիակ ընթերցեմ կամ փորձեմ անկիր ասել, և վերջը ուզում եմ մարտահրավերը նետել կամ ուղել մեր ոլորտի, Հայաստանում մեր ոլորտի նախարարին, բարոն Հակոբ Արշակյանին, որ ինքը վերցնի այս մարտահրավերը և ինքը շարունակի իր կողմից։ Եվ կարիակներից մեկը, որ ուզում եմ փորձեմ անգիր ասել, հետևյալն է. «Կորզնե անմա, լավ իմացեք, որ խոսվում է դարետար, երնեք նրան, որ իր կործով կապրի անվերջ անտատար»։ Շնորհակալություն, որ հետևեցիք, մինչ հանդիպում։